Նախ նշենք, որ այս պահին գնթացող իրավակարգավորումներով դեռևս 5-6 օր ժամանակ կա, այսինքն Հայաստանը ունի փաստացի նախագահ եւ այդպիսի իրավիճակում համարում ենք ժամանակավերեպ քննարկել նման հարց, որովհետեւ օրենքը հնարավորություն է տալիս, այսպես ասած, սա տգոնե տեսականորեն դիմումը հետ վերցնելու, հետեւաբար, քանի որ հարցը ժամանակավերեպ է, կանրադառնանք այն պահին, երբ որ այդ պաշտոնը ըստ էության թափուր կլինի, իսկ պաշտոնը այս պահին թափուր չէ։ Հա, բայց ինչով է ժամանակավերեպ, երբ որ Փաշինյան-Սարգսյան խոսակցության ընթացքում Արմեն Սարգսյանն ասել է, որ իր այս որոշումը քննարկման ենթակա չէ, այսինքն մի քանի օրից ինքը արդեն պաշտոնան կլինի եւ պետք է արդեն իշխող ուժը առաջադրի թեկնածու։ Տեսեք, ԱԺԿ կանոնակարգ սահմանադրական օրենքի 147 հոդվածի համաձայն տվյալ դեպքում նախագահի օրինակով վերենք, նախագահ ըստ էության հրաժարականի հայտարարությունից հետո ունի 7 օրյա ժամկետ, այդ 7 օրյա ժամկետը սկսել է հոսել այսօրվանից, այսինքն այդ 7 օրյա ժամկետում նախագահը կարող է գրավոր դիմումով հետ վերցնել իր հրաժարականի դիմում։ Հարգելի Նարեկ ջան, թողեք պատասխանեմ, հետո եթե պատասխանը չէ բավարարի, կշարունակենք։ Տեսեք, այդ շրջանում քանի նախագահը կարող է հետ վերցնել դիմումը, սկսել քննարկել թեկնածուների հարցը, նկատի ունեմ սկսել քննարկել պաշտոնական մակարդակում, այսինքն խմբակցության մակարդակում, չէ՞, այս մակարդակում ճիշտ չի ինստիտուտի նկատմամբ, ինքնին ինստիտուտի նկատմամբ, դուք լրագրողները, չէ, ասենք հասարակությունը, բոլորը ազատ են, կարող են քննարկել, բայց պաշտոնապես թեկնածուի հարցը քննարկելը այս փուլում ճիշտ չի, որովհետև ինքը նախագահը տեսականորեն, այսինքն օրենսդրությամբ իրեն տրված հնարավորությամբ հնարավորություն ունի հետ վերցնելու դիմումը, իսկ առաջադրումների փուլը պիտի սկսվի այդ 7 օրյա ժամկետը ավարտվելուց հետո, երբ որ արդեն ազգային ժողովի նախագահը պաշտոնապես կհրապարակի նախագահի հրաժարականը, դրանից հետո արդեն 5 օրյա ժամկետ է օրենսդրությունը տալիս թեկնածուների առաջադրման համար, այդ 5 օրյա ժամկետում արդեն տեղի կունենա այն քննարկումները պաշտոնական, որի մասին դուք բարձրաձայնում եք, որը ակնկալում եք, որ այս փուլում մենք պիտի դրա մասին խոսենք, բայց այս փուլում մենք դրա մասին չենք կարող խոսել, որովհետև դեռևս դրա ժամանակը չի։ Ազատություն ռադիոկայան։ Պարոնայք, դուք ասում եք, որ չեք քննարկում, այնուհանդերձ վարչապետ Նիկոլ Փաշինյանը քննարկում է եւ կարծում է, որ նոր նախագահը պետք է ներդաշնակ աշխատի կառավարության եւ ազգային ժողովի հետ։ Հիմա հարցում եք տեսնում այդ չափանիշներին համապատասխան կառավարության եւ ազգային ժողովի մեծամասնության հետ ներդաշնակ աշխատող։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ձեր դիտարկումը ճիշտ չէ, որովհետև վարչապետը ըստ էության իր ասուլիսում չի քննարկել թեկնածուի հարցը, այլ քննարկել է չափանիշը, սա մեզ չափանիշի մասին դիտարկում է ասել, որը չեք կարող նկարագրել որպես թեկնածուի անվան քննարկում։ Ես չասեցի, որ թեկնածուի անվան քննարկումը, պարոն Հովանեսյան, ես հարցը այլ ձևով դրեցի, թողեք խոսեմ։ Իմ գործընկերները քիչ առաջ ասացին, որ այս պահին, քանի դեռ Հանրապետության նախագահը դիմումը հետ վերցնելու հնարավորություն ունի, մեր խմբակցությունում դեռևս քննարկումներ չկան։ Այո, բնական է, որ կան որոշակի քննարկումներ մոտեցումների հետ, չափանիշների հետ, բայց դրանք որևէ կերպ թեկնածուի քննարկում չի կարելի անվանել, սա է ձեր հարցի պատասխանը։ Ես հասկանում եմ, բայց դուք կուսակցության ներսում թե այլ կուսակցություններում եք տեսնում, երբ քննարկումներ եք անում այդ չափանիշների վերաբերյալ, եւ կներեք հարցի ավելացում, բացառում եք, որ ընդդիմությունը, որը կարծես թե մտմտում է թեկնածու առաջադրել, նրանց առաջադրած թեկնածուին ընտրեք։ Շնորհակալ եմ։ Քիչ առաջ իմ նշած 5 օրյա ժամկետում, երբ որ արդեն կսկսվի թեկնածուների առաջադրումը, այդ ժամանակ կսկսենք թեկնածուները քննարկել, որոնք այդ թեկնածուները կլինեն վարչապետի նկարագրած չափանիշներին համապատասխան։ Եթե, այսպես ենք, թեկնածուները պետք է լինեն որոշակի չափանիշներին համապատասխան։ Տիկին Բայդևյան, թեկնածուին ընտրելու է քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը եւ Հայաստանի Հանրապետության հաջորդ նախագահը
Եթե մեր նշած տրամաբանությունը գործի, այսինքն 7-օրյա ժամկետում դիմում հետ չվերցվի, կլինի այն մարդը, ում կընտրի քաղաքացիական պայմանագիր կուսակցության ղեկավար ֆորմատը և քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը։ Հետևաբար դրա մասին, ըստ էության, որոշակի չափանիշների մասին ընդհանրական վարչապետը խոսել է երեք, այդ չափանիշներին համապատասխանող անձի մասին տեղեկություն դուք կստանաք այն պահին, երբ որ մենք կունենանք որոշում, և վստահաբար դուք այդ դրա մասին կտեղեկացվեք ճիշտ ժամանակին։ Թեկնածուն կլինի այն մարդը, ում կընտրի քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը։ Ես չեմ կարող ընդդիմության տեղը պատասխանել ինքը թեկնածու կառաջադրի, թե չի առաջադրի, բայց քանի որ ընտրողը քաղաքացիական պայմանագիր խմբակցությունն է ըստ էության, այսինքն միայն այդ խմբակցությունը կարող է նախագահ ընտրել, հետևաբար կլինի հանրապետության նախագահ այն մարդը, ով որ կլինի մեր խմբակցության թեկնածու։